ես նշել եմ, որ լիահույս եմ, որ այդ հարցը անազատության մեջ պահելու հարցը քննարկելիս դա հարց է, ինչ եզրակացության եք եկել ուսումնասիրել, դուք ասացիք ուսումնասիրել ենք, ինչ եզրակացության եք եկել, տեսեք ուսումնասիրելը քո եթե վերցնում ենք ված վերաբերմունքի, հա հարց, ես ված վերաբերմունք լայն եմ ասում, որտեղ դրա մեջ նաև ներառվում է հաստաբանների տրամադրման խոշտամման հնարավոր դեպք, այստեղ այլ հնարավորություն պաշտպանի մասին օրենքով չկա, քան համապատասխան հարցում անելը, բայց ես հարցում չարեցի, այլ ես միանգամից առաջարկեցի գլխավոր դատախազին, այսինքն որպեսզի կրկնակի գործընթացի մեջ չմտնենք, որ հարցում անենք, տեսնենք ինչու, ես միանգամից առաջարկեցի գլխավոր դատախազին նամակով, որպեսզի քրեական դատավարության օրենսգրքով ընդհանրակարգ սկսվի այդ դեպքի կապակցությամբ, որտեղ դա միջազգային չափանիշներն են պահանջում։